Պատգամավոր Ռուստամ Բաքոյանը խորհրդարանում օրեր առաջ հանդիպել էր Ջրաշեն համայնքի եզդիների հետ, լսել նրանց խնդիրները։ Դրանց տեղում ծանոթանալու նպատակով պատգամավորն այցելել էր Ջրաշեն համայնք։ Առաջինն ու ամենահրատապը, որ ներկայացվեց պատգամավորին, տնամերձ հողակտորները սեփականացնելու հարցներ։ 1960-ականներին Ջրաշենի եզդիական համայնքի բնակիչներին աշխատանքի դիմաց անհատույց տրամադրվել են շուրջ 2000 քառակուսի մետր տնամերձ հողակտորներ, որոնք գրանցվել են Ծխամատյանում։ Համայնքի ներկայացուցիչները սահմանված կարգով դիմել են քաղաքապետարան սեփականության իրավունքը գրանցելու համար, որտեղից տեղեկացրել են, որ սահմանված կարգով 300 քառակուսի մետր տրամադրվում է անհատույց, իսկ 1700-ը բնակիչները կարող են գնել։ Եզդիական համայնքը պահանջում է օրենքի շրջանակներում սահմանված կարգով իրենց իսկ պատկանող անհատույց տրամադրված հողերը անհապաղ որոշում կայացնել համայնքի եզդիական համայնքի հողերի արագ վերագրանցման համար եւ օրինական ճանապարհով մարտիկ ստանան իրենց վկայականները։ Հաջորդ խնդիրը ոռոգման ջրի բացակայությունն է։ Ջրատար խողովակներն անմխիթար վիճակում են։ Շուրջ 70 տնտեսություն չի կարողանում ոռոգել հողատարածքները։ Խնդրում եմ, այս հարցը բարձե խնդրեմ, խնդրեմ, նայեք։ Խնդրեմ, քոլերը չորացած, 1, 2, 3, այստեղ դա եղել է տարբեր տեսակի ծառեր։ Մեծ ծառեր ջրի պատճառով չորացել է։ Համայնքի բնակիչները բարձրացրեցին նաև եզդիերեն լեզվի ուսուցման հարցը։ Շուրջ 1 տարի արդեն չի դասավանդվում եզդիերեն այս գյուղում, մարդիկ բարձրաձայնում են այս խնդիրը եւ ցանկության հայտնում, որ եզդիերենը նորից դասավանդվի եւ իրենց երեխաները մայրենի լեզվով կրթություն ստանան։ Ես այս խնդիրը խորքային խնդիր է եւ պետք է կրթության նախարարության մասնագետների հետ էլ քննարկել եւ կրթության նախարարի հետ էլ պետք է խոսել խնդրի հնարավոր լուծումները գտնելով։ Ռուստամ Բաքոյանը պատրաստակամություն հայտնեց հարցերը պատկան մարմինների ներկայացուցիչների հետ քննարկելու եւ հետամուտ լինելու դրանց լուծմանը։